Այսպես ուշադրություն շատ կարևոր իրադարձություն է տեղի ունեցել։ Ադրբեջանը հայտարարել է, որ Թուրքիայի հետ համատեղ զորավարժություններ են իրականացնելու Նախիջևանում, եւ այդ զորավարժությունները մեկնարկել է։ Զորավարժություններին թաքուն կերպով մասնակցություն է ունենալու նաեւ Իսրայելը, ինչի առիթով Իրանը հայտարարել է, որ այն երկրները, որոնք իրենց սահմանները պաշտպանելու նպատակով հույս են դնում այլ երկրների վրա, նրանք ստանալու են ծանր և դառը ապտակ։ Իրանի բարձրաստիճան ղեկավարությունը այս հայտարարությունը անելով պարզ և կոնկրետ ի նկատի է ունեցել Ադրբեջանին և այն տեղեկություններին, որոնք տարածվել են Իսրայելի մասին, թե Իսրայելը շտապօգտություն է հասցնում Ադրբեջան Իրանից փրկվելու համար, ինչը որ անպատասխան չի մնացել Իրանի կողմից։ Հիմա Նախիջևանում զորավարժությունները բնականաբար ուղղված են ընդդեմ Իրանի, և Իրանին պատասխան են տալիս թուրքերը և ադրբեջանցները, որ եթե դուք մեր սահմանին զորավարժություններ եք իրականացնում և դրա համար բացատրություն չեք տալիս, ապա ինքնապաշտպանության համար Ադրբեջանը դիմում է նման զորավարժությունների։ Այդ զորավարժությունները Իրանի հստակ նպատակներ ունեն, որոնք շուտով բարձրաձայնվելու են և որոնց մասին ամբողջ ժողովուրդը շուտով կիմանա։ Իրանի զորավարժությունները հետագայում ցույց են տալու իրենց արդյունքը և ուժը իհարկե գործադրվելու են նաև Ադրբեջանի դեմ։ Ադրբեջանի դեմ գործադրվելու են այն ուղղությամբ, որ ադրբեջանցները Լեռնային Ղարաբաղում փորձում են տարածքներ վերցնել Իրանից, Իրանի և Լեռնային Ղարաբաղի միջև ընկած հատվածներից։ Ադրբեջանը պատերազմի ընթացքում Իրանի հետ հարաբերությունները ուղարկեց անդունդը, կրակի տակ գցելով իրանական գյուղերը և իրանցներին պատճառեց մեծ վնաս, նաև կորուստներ, մարդիկ էին վիրավորվել և գյուղեր էին հայտնվել ադրբեջանական ռումբերի տակ։ Ինչին ի պատասխան Իրանը հիմա է սկսել զորավարժությունները մեկ տարի անց, այն ժամանակ ուղղակի սպասեցին իրավիճակը հանդարտվի, Ադրբեջանը լիարժեք իրեն զգա հաղթող, քանի որ Ադրբեջանը հիմա այս պահի դրությամբ թերագնահատում է իր թշնամիներին, դա արդեն իսկ ապացուցում է, որ Ադրբեջանը կարող է պարտվել բոլորին, և եթե հիմա լիներ Լեռնային Ղարաբաղում պատերազմ, ապա արդյունքները կլինեն լրիվ ուրիշ ձև։ Ադրբեջանի և Իրանի միջև հարաբերությունները գնալով լարվեցին այն ժամանակ, երբ Ադրբեջանը լիարժեք քաշվեց Թուրքիայի ձեռքի տակ, իսկ դա եղավ պատերազմից հետո, որովհետև Թուրքիան դրանով գրավեց ամբողջ Ադրբեջանը։ Ադրբեջանը պարտք է Թուրքիային, և Ադրբեջանը ընտրելով Թուրքիային այլևս չի կարող կտրվել Թուրքիայից, քանի որ երկուսով են մտել ծանր հանցագործության մեջ, իսկ դրանից չի կարող մեկը դուրս գալ, իսկ մյուսը մնա։ Ադրբեջանը ուզի թե չուզի, առաջիկայում միշտ է հաշվի նստելու թուրքերի կարծիքի հետ և կատարելու է այն, ինչ հրամայում է Թուրքիայի ղեկավարությունը, և Ադրբեջանը, կարելի ասել, կորցրեց իր անկախությունը, մինչև այդ, եթե Թուրքիան ուղղակի թեթև Ադրբեջանի ներքաղաքական կյանքում կար, հիմա արդեն իսկ լրիվ ներգրաված է դրա մեջ, և ադրբեջանցների ճակատագիրը լիարժեք որոշվում է Անկարայում։ Չնայած նրան, որ Ալիևը հպարտանում է, որ իրենք անկախ են և տարածաշրջանում առանց Ադրբեջանի կարծիքը հաշվի առնելու ոչինչ չի կարող տեղի ունենալ, սա Ալիևի հայտարարություններն են, միևնույն է, Ալիևը մնացել է այն նույն Ալիևը, որը կար պատերազմից առաջ, և եթե ինքը ուներ այդ համարձակությունը, ինչու պատերազմից առաջ նման հայտարարություններով հանդես չէր գալիս։ Եվ հիմա, տեսնելով, որ նա այսքան համարձակություն է հավաքել, մի շարք երկրների ղեկավարներ ուղղակի կարող են նրան ուղղակի անմեղսունակ ճանաչել։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում հենց հիմա։ Սերժ Սարգսյանը խոսեց այն ժամանակ, երբ արդեն իսկ հայտարարվել էր, որ ձերբակալվել է մի շարք զինվորականներ, բարձրաստիճան սպաներ և պաշտպանության նախկին նախարար Տոնոյանը, ով որ Սերժ Սարգսյանի ժամանակ զբաղեցրել է պաշտպանության նախարարությունում որպես
փոխնախարար եւ տարբեր պաշտոններ է ունեցել նախարարությունում Սերժի օրոք աշխատել է նրանց հետ եւ երկար տարիներ շարունակ Տոնոյանը եղել այս մարդկանց ապրելակերպի մի մասը, այսինքն ապրել այնպես ինչպես որ տեսել է թե ինչպես են ապրում մնացածը եւ սովորել է իրենց ապրելակերպին, իսկ ինչպես էին ապրում մնացածը բոլորին շատ լավ տեղյակ է, որ ապրում էին բանակը թալանելով, ուրիշների հաշվին եւ զինվորականների փողերը ուտելով, իրենք դղյակներ էին սարքում, շքեղ կյանք էին վայելում, բանակի համար զենք չէին գնում ու այդ փողերը ծառայեցնում էին երկրից դուրս դղյակներ ունենալու համար։ Իրենց համար ամենաշահույթաբեր բիզնեսը եղել է բանակի թալանը, բանակի ծանելով հասել են միլիարդների։ Դրա համար Սերժ Սարգսյանը մի հատ հարցազրույց տվեց, պատասխանելով իր կուսակցության անդամների հարցերին եւ ուղիղ պատասխան տվեց Ալիևին։ Վերջին շրջանում Ալիևը շատ էր խոսում Հայաստանի մասին, որ Հայաստանը պարտվել է եւ այլն եւ այլն։ Սերժը խոսեց ասելով, որ ինքը պարտվել է Հայաստանի նախկին 3 նախագահներին եւ հաղթել է նոր իշխանությանը։ Իրականում Հայաստանի 30 տարիները, որ թալանի տարիներ էին կոչվում, այդ տարիների պատճառով եղավ պարտությունը, եւ սրա մեծ մեղավորությունը Սերժ Սարգսյանինն է, ամենամեծ թալանը սարսափելի աստիճանի կոռուպցիան եղել է միայն Սերժ Սարգսյանի օրոք, որը միակ պատասխանատուն է այս ամեն ինչի։ Սերժ Սարգսյանը իր կարողության կեսը կիսում էր Սաշիկի հետ։ Սաշիկ Սարգսյանը Հայաստանի Հանրապետությունում տիրապետում էր բոլոր տենդերներին և բոլոր աշխատանքները, որ ֆինանսավորում էր պետությունը, իրականացնում էր Սաշիկ Սարգսյանի պատկանող ընկերությունը։ Եվ այդ բոլոր գծերը, որը հիմա կան քրեական գործում և մեկ մարդուց քննիչները շարժվում են մյուսին ու այդպես փնտրում են այդ կոռուպացված ցանցը, որը աշխատել է անդեմ բանակի, այդ ցանցում հայտնվելու են նաև մի շարք կետեր, որոնք մատնանշելու են Սերժ Սարգսյանի եւ մյուսների տեղերը, պաշտպանության նախկին նախարարների տեղերը, որոնց օրոք էլ եղել է հիմնականում մեծ կոռուպցիա։ Սերժ Սարգսյանը խոսում է, որ իշխանափոխությունը եղել դրա համար էլ եղավ պարտություն։ Եթե դու գիտեիր, որ պարտություն պետք է լինի, հրաժարական չտայիր։ Մնացած բոլոր ցույցերի ժամանակ, երբ Սերժ Սարգսյանը միտք չուներ հրաժարական տալու, փողոց էր հանում ոստիկանությանը մի քանիսին, գնդակը հարում էր փողոցում և վերջացավ ցույցերը, ինքը շարունակում էր մնալ պաշտոնին, ընտրությունների կեղծել ու ձևերն էլ շատ լավ գիտեին ու անցնում էին առաջ այդպես։ Սերժը եթե ուզենար մնար, եթե մտածեր Արցախի մասին, եթե իսկապես մտածեր երկրի մասին և ազնիվ մեկը լիներ, կմնար ու կբացատրեր ժողովրդին, որ ինչի համար է ինքը ուզում մնալ։ Ինքը գիտեր, որ ինքը երկար տարիներ երկիրը կործանել է, ինքի վիճակի չէ Լեռնային Ղարաբաղի խնդիր բանակցել Ադրբեջանի հետ, բանակցությունները տարել է փակուղի և հետևաբար միլիարդները վայելելու ժամանակներ թողեց ու հանգիստ գնաց, մի թեթև շոուներ սարքելով, որ հրաժարական չի ուզում տա։